նայում, ժողովուրդ, ապրեք։ Բայց ձեզ լը չեմ օրհնե։ Չէ, չէ, չէ։ Իմ օրհնանքին դեռ չեք արժանացել։ Ժողովուրդ, հարգելի գործընկերներ, հերթական անգամ փաստում եմ, որ այս դահլիճի գաղջ մթնոլորտը ձևավորվում է հենց ՔՊ-ի կողմից։ Այսինքն մեր ֆրակցիայի կողմից ոչ մի հարց, ոչ մի ելույթ չկար, քնավ, հելավ, ուզում էի, որ Տիգրան Ավինյանը ստեղ լիներ, հելավ, սկսեց հիշել մեզ։ Երբ որ մենք բոյկոտի կոչ էինք անում, ստեղից կանգնած մեծաբերան հեգնում էիք, որ չի ստացվեց ձեր մոտ բոյկոտը։ Այսօր հոնգուր-հոնգուր լաց եք լինում, որ մեր խոսքը տեղ է հասնում։ Այդ ձևի կմխկտաք։ Հիմի շարունակությունը գամ։ Այդ որ ասում եք ավտոբուսները փոխել ենք, այն հայգերները ո՞ր թվից է։ Այն բայն Գազել Սիթիները 130 հատ որ ունեք։ Երևանը ավելի շատ, ավելի, ուրեմն չխանգարի, պարոն Բադալյան։ Ուրեմն շարունակեմ։ Երբ որ ասում ենք Երևանը 500 շարժակազմի պակաս ունի, ասում եք 2031 թվականին կունենանք։ Լուրջ եք ասում։ Մա ձեզ նայեք, էլի։ Տիկին Քերոբյան, այդ որ ասում եք ժողովրդի խոսքն եմ փոխանցում, ես ժողովրդի խոսքից մա ծափ տամ ձեզ ու շնորհավորեմ։ ՔՊ-ականներին շնորհավորում էին ձեզ էլ, պարոն Փամբուխչյան։ Իսակովյան լճի կապակցությամբ։ Այդ որ Իսակովի փողոցը փակեցիք, սարքում եք, մի հատ անձրև եկավ, լիճ դառավ այդտեղ։ Այդ լճի բացման կապակցությամբ ձեզ շնորհավորում են։ Կմտնեք իմ TikTok-ի էջը, լճերը կտեսնեք։ Բա լավ, այդ ճանապարհը որ սարքում եք, չեք գիտակցում, որ դա ջրահեռացում պետք է լինի առաջինը։ Ճանապարհը չի սարքվել։ Ուրեմն գծանշումներն էլ արած է, այդ վիդեոներն էլ հրապարակած է։ Ձեր մոտ ասֆալտ փռելը չի ստացվում։ Կանեփ աճեցրեք, օրենքն էլ ունեք, կամ լոբի։ Հիմի շարունակեմ, ժողովուրդ։ Այդ որ խոսում եք կարևոր հարցերից մենք քննարկենք, ժողովուրդ, այսօր Կասկադի կառուցման հարցն էր, քննարկեցիք, իհարկե ոչ։ Բա բերեք քննարկենք առարկայական։ Եկե նստե առարկայական լսում էինք ձեզ։ Առարկայական, ու ելաք սկսեցիք չգիտեմ ինչից խոսել։ Էն մի հարցով որ կար, 1.3 կամ 1.5 միլիարդ դրամ պետությունը հրատապ պատվիրված ծառայություն է մատուցում։ Ասում արեք վռազ։ Լգուշակեք ինչ։ Մենակ 630 թե 650 միլիոնը հատկացնում եք այն փողոցների ասֆալտապատմանը, որտեղ որ այդ մայիսի 4-ին եվրոպացիներն են գալի։ Հիմա ես այդ եվրոպացիներին գնամ աերոպորտ, ասեմ ձեր ջանին ղուրբան, եկեք մի հատ հաղթանակով, մասիվով, սենց ֆռացեք, մի հատ սենց ֆռացեք, որ այդ ճամփեքն է սարքեն։ Հա բա նորմալ չի դա, ժողովուրդ, հասկանում եք։ Պրոստը նորմալ չի, աննորմալ է, երբ որ դուք որոշում եք, որ պետք է եվրոպացիների մոտ ցույց տաք, որ մեր ասֆալտը լավն է։ Այդ հարցը գաղտնի չզեկուցվող է։ Հա լավ, ինչքան կարելի է, ժողովուրդ։ Ասում եք ընդդիմադիրների մոտ ոչինչ չի ստացվում, հետո խոսում եք, որ ընդդիմադիրների խոսքը ազդեցիկ է։ Ասում են եւ խելոք բոլորը լսում են։ Այդ ո՞նց է ստացվում, որտեւ հարգում ու սիրում են, խելոք չեն լսում այդ մարդիկ։ Եկեք փողոց դուրս գանք, տեսեք ինձ ոնց են ընդունում ու ձեզ ոնց են ընդունում։ Ուրեմն Եկեք մի օր միասին դուրս գանք։ Ուրեմն հենց հիմա, մի րոպե, հենց հիմա ասում եմ, վաղը չեն, մյուս օրը ժամը 12-ին Մալաթիայի Անդրանիկի արձանի մոտ սպասում եմ։ Ուրեմն ես ֆիքսեցի, ասել եք մարտահրավերը ընդունված է։ Ով չի եկել։ Всё, ժամը 12-ին սպասելու եմ։ Եկեք դուրս գանք, տեսնենք, իմ գնահատականն է, ձերն է։ Ասի վաղը չեն, մյուս օրը ժամը 12-ին Անդրանիկի արձանի մոտը սպասելու եմ։ Հիմի շարունակում եմ։ Էլի են աղջիկը խոսած։ Տիկին ջան, մի խոսացեք, էլի խնդրում եմ, էլի։ Խնդրում եմ, էլի մի խոսացեք, էլի։ Եղավ, հիմի շարունակում եմ ես, շարունակում եմ։ Ցավոտ է, ցավոտ է իրականության հետ շփվելը։ Ժամանակը մոտենում է ավարտին, Ուրեմն ես ավարտեմ վերջում, ասեմ, այն թալանչու, վատ կառավարողի պիտակը ստվերի պես ձեզ հետևելու է։ Ուր գնաք նայելու եք, ուր գնաք նայելու եք ու վեր եք թռնելու դուք այդ դրանից, որտեվ դա ձեր ստվերն է։ Իսակովի պողոտան վառ օրինակ, որ սարքել եք ինչ վիճակի մեջ է, էս եք դուք։ Նեղանաք, չնեղանաք, հենց էդ է։ Դրա համար մեր ասած խոսքը տեղ է ասում, դրա համար ժողովուրդը մեզ սիրում է։